Okay, I'm in there.
İnçen çantanı sundu, inçen çantanı mıydı nasıl? Ey
yaptı. Gel annem, hemen bak gel ne yaptı. Yeah.
շատ շատ ենք ձեզ սիրում, իսկ ես ցանկանում ենք աշխարհի ամենալավը։ Գնունդը շնոր, հավոր, ծոլի լի այսօր։ Ուրեմն ասեմ, որ ընկեր Արմենին ճանաչում շատ-շատ վաղուց, ընկեր Արմենը մինչև պարուսից լինելը մեր կենտրոնում աշխատելը, նաև եղել է մեր կենտրոնի սանը, որին դեռ փոքր հասակի ճանաչում են։ Եթե բնութագրելու լինենք ընկեր Արմենին, պիտի ասեմ, որ առաջին հերթին ընկեր Արմենը շատ լավ անձնավորություն է, շատ լավ մարդ է, մարդկային արժանիքներով ուշտված։ Եվ միշտ ինչքան առիթ է լինում, ես ընկեր Արմենին ասեմ, որ ընկեր Արմեն քո բնավորությունը և իմ տղայի բնավորությունը այնքան նման է, երևի այդ է պատճառը, որ ես շատ սիրում եմ։ Ասեմ, որ ընկեր Արմենը շատ սիրում է իր աշխատանքը, շատ սիրում է երեխաներին, և դա փոխադարձ է, երեխաները սիրում են իրեն, և ընկեր Արմենին գերդաստանը, ընկեր Աշոտին էլ եմ ուզում հիշատակել, որ նա իր հոր գործն է շարունակում, բայց ուզում ենք, որ ընկեր Աշոտը մի օր կվերադառնա և նորից սատար կկանգնի, կօգնի ընկեր Արմենին իր ստեղծագործական աշխատանքում։ Ես շնորհավորում եմ ընկեր Արմեն ձեզ, ցանկանում եմ ձեզ հաջողություն և ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Ընկեր Արմենի մասին խոսելիս կարելի է միայն դրական խոսքեր ասել, իսկ մեր լեզվում նման բառ է, շատ, թեր, բարեկիչ, պարտականացի, գործի նվիրյալ, հմուտ մանկավարժ, հոգեբան, և որ ամենակարևորն է, մեր այս դժվարին ժամանակաշրջանի նակար և մնում է բարի հնարավորություն։ Այն գործը, որ նա ժառանգել է Իգորից Աշոտ Հակոբյանից, տանում է մեծ պատասխանատվությամբ և մեծ դինելիումով։ Ցանկանանք մեր ընկեր Արմենին ամենայն բարիք և արևշակությամբ։ Ձեր ծնունդը շնորհավորում եմ ընկեր Արմենին։ Արմեն Հակոբյանի ցանկանում երկար ճանք, իսկ մամ չայսենց կազմակերպով, ոնցն ասում, առողջ եմ ցանկանում, երեխեքին ամենակարող այդ սովորացնի, դասերակի, լավ մասնակեր դարձնի, ամենակարող, ես նա կարող մասնեմ իմ կողմից Արմեն Հակոբյանի, ծննդյան օրը շնորհավորում եմ, մայիսի 6-ին, ես իմ կողմից, ես կարող եմ։ Իմանամեր երեխաների բոլոր կատակների, անկարգությունների։ Ուկեր Արմեն ջան, շնորհավորում եմ ձեզ ընդյան բարը, ցանկանում եմ ձեզ ամենակարևոր առողջություն, որների մեր հաջողություն, ընտանիքում համերաշխություն, ամենալավ բաները։ Ուկեր Արմեն ջան,
Adem, Uraman, Yerek'ten, Kiran'dan, Salun, Çeygari, Sedan Saçlar'dan, Yerek'ten, Temek'e, Antal'dan, Birbirine'le, Kusanki Kongreso. Bana Solan'da, Birbirine'le, Sankir Kavlu. Esnere'le, Kayet'e, Sıbeti Kongreso. Şahanın patronatı böyle girer beni götürmesin. Առաջի դասադունը որ շանտաժ է, որը 50 դրամ մարդը հավաքում է դի հեչի պես։ Դե դու մեր դասատուի բանջազ ես է։ Սակի փողը հավաքեմ մարդակ։ Ինչեր արմեն, քեզ շանտաժի անում է ծղել։ Այդ թազա մաշտեի արդում են դեր արդեն։ Ուզող ունեն։ Բա, այտենց բան է ժողով։ Դե, սննկացին են, ուրքեսել են, բաթե սակի փողը։ Ուրքես չու դեվակ։ Ներելի այժու, այսօր մենք տոնում ենք մենք։ Հաչը պրատը։ Կանում եմ ազգայի ժողով արը մարդելա բոնժանոտ։ Գրա արմեն կե ասրս նմշորավոր այատ պեր կե ժամը տաչեմ եմ եք, որ գին հանադակը տորավոր տա։ Մի նկարի։ Աշխարհի ամենալավ բաները, ձեզ շատ կարոտում եմ, միշտ հիշում եմ ձեր սովորացրած բարերը, ինչքան էլ քիչ եմ եկել, բայց կապ չունի, 3 տարի, շնորհիվ Կովկաս խմբի, այսքան լավ ընկերներ ունեցա, ձեզ երբեք չեմ մոռանում, միշտ հիշում եմ, շատ սիրում եմ, առողջ եղեք, երջանիկ, Կովկաս համույթը սարքեք մեծ, մեծ-մեծ բեմերում ելույթ ունեցող համույթ, և մենք էլ միշտ ձեզնով հպարտանանք, ուրախանանք, Եվ ուսով եմ շուտով կհանդիպենք։ Եթե սրտան պրոմանիք էր արեշնով հավում եմ ձեր ուրան օրը, ինչ հատան բավականի շատ լավ մանկություն եք ասկացրեց ձեզ հետ, շնորհիվ ձեզ, հասել ենք ես օրվա, անչափ ուրախ եմ, որ ձեր սանն եմ եղել և միասին մեծ շրջակայություն ենք ունեցել տարբեր երկրներում, անցել են տարիներ, բայց մենք ձեզ չենք մոռացել, մենք ձեզ շատ սիրում ենք ու սրտան շնորհավորում ենք, ցանկանում ենք ձեր գործին կանաչ ճանապարհ, Եվ երկար, երկար բարգավաշ
Ես ձեզ շատ սիրում եմ։ Ունդը շնորհավոր Արմեն ջան, ի սրտե։ Ընկեր Արմեն ջան, շնորհավորում եմ ծնունդը, ցանկանում եմ քեզ առողջություն, երկար տարիների կյանք և մեր գլխից միշտ անպակաս լինես, քանի որ դու շատ հարազատ անձ ես մեր համար։ Ծնունդը շնորհավոր, քեզ ամենալավ բաները։ Ես շնորհավոր ձեզ, ցանկանում եմ աշխարհի ամենալավ բաները, երկար տարիների ձեզ աշխատանք, ձեզ կյանք, երկյանից լինեք, մենք էլ սիրում ենք։ Bolor tekrar.